Հարգելի մեր Facebook-յան ընկերներ, պատկերացրեք հատուկ Հունաստանից 3 խոհարար ենք ստացել այսօր։ Ստացել, այո, ես շոկով կարտոֆիլ ստացել։ Ուրեմն մեկը, չգիտեմ, սալատ է սարքում, մեկը պոմիդորով սալատ է սարքում։ Օ, ամենահամովը Արմենն է սարքում, հələ։ Տոմատով սոխով։ Արմեն ջուկը։ Բայց ունենք նաև սենց հավայ լրված անձնակազմ։ Հոգնած, հոգնած։ Նրանք այսօր փորձեցին շնորհավորել իմ ապրիլի 1-ը։ Ու ստացվեց։ Արման ջան, ի՞նչ ես մանգալի։ Այդտեղ սահմանգույցն է դժվար, այդտեղ բան գտնես։ Ապեր, ցենզուրայից չենք անցնում, ուղի եթեր ա գնում։ Շիշիկը ցենզուրայի մեջ ա։ Չի կարելի, չի կարելի։ Կարելի։ Այ իհարկե կա, ապե դու ամեն ինչ կարաս ասես։ Ապե կան սաղը տեղը, Արման ջան ինչպես ա դրամատրությունը։ Այսօր դու հրաչի ասածին լսում ես գինի թե ուղի։ Ուղի, լուսկի տուն էլի։ Հələ տենանք ինչ ա ստացել։ Այս հրաճ էս ա քո սալատը։ Սրա ի՞նչն ա սալատ, ախպե, վարում գա կտրտած։ Համպերի։ Հələ նայենք։ Համպերի։ Չէ։ Հա՞։ Միացրած, հա։ Ի՞նչն ա միացրած։ Դամաշնին։ Մեսա կը միացնենք։ Ինչ ես ուզում, եղբայր։ Թափը մարդն էքան շատ ա։ Ապե, բայց մի՞թե կարելի էր այդքան շատ սարքել։ Ինչ լավ օգնալ է սուրս ուժը։